Բարի երեկո, սիրելի արնագիստներ, ինչպես ամեն շաբաթ երեկո մի անընդհատ եթերով, այսօր մի չարնագենք մեր հաղորդումը խոսելով անցած շաբթվա նյութի շարունակությունը, որ շատ կարևոր նյութ մնա, շատ կարևոր նյութի խոսակցումն է, որ պետք է մենք պատմական ձևով գիտնանք ինչ կատարվեցավ մեզ հետ, ովքեր էին, այսօր ավելի մի չարնագենք եւ քաշ շաբաթը մի չարնագենք, որով երկար նյութ մնա ասիկա. Ինչի համար որոշեցի այս նյութը այս նոր դարվա սկիզբի շաբաթները շատ կարևոր է, որ մենք գիտնանք ԱԱՍԻԿ թիմավորեցինք 2016 թվականը եւ գտեսնանք քեոսային վիճակներ աշխարհի շուրջը, սկսյալ Միացյալ Նահանգներեն, վերջացած Հայաստանեն, բոլոր արդեն մի ռիլիսի մասին խոսած են, ովքեր են այս հզոր ուժերը, որոնք կանգնած են այս քեոսային վիճակի վրա, ովքեր են խառնողները այս վիճակները Եվ ինչի համար։ Պարզորեն կուզեմ փաստադրել նոր աշխարհի կառավարության վերաբերյալ է այս նյութը։ Եթե մենք պատմականորեն չհասկանանք, որ այդ նույն ուժերը կարողացան մեր ղեկավարության հեղաշրջել մտայինորեն, որով ժամանակին, երբ Բրիտանիայի մեջ, Անգլիայի մեջ հայ գազմագերբություններ, երբ նախավորոշեցին կոմունիստ զիոնիզմի հետ, Շատ ցավալի էր, որ ճշմարտապար վերջի դեսանք ցեղասպանության շարունակությունը։ Եվ այսօր, միջև այսօր մենք պատմականորեն մեզ փաստադրած են ցեղասպանության վերաբերյալ, ապրիլ 24-ի վերաբերյալ մի քանի թեթև նյութեր եւ ոչ թե իրոք պատմությունը ժողովրդեն քախնի մնացած։ Կա բավականին արխիվներ, կա ռեսերչի արարգաներ, որոնք կրնան անձնավորություններ երթալ եւ իսկապես ռեսերչին են կարևոր չէ պատմապանները լան, որովհետեւ որ պատմապաներուն ցերքը գցկես նյութը, ակադեմիաներուն ցերքը գցկես նյութը, շատ անգամ այդ ֆինանսի գոմանը գշերեն իրենց միտքը եւ չեն ուզեր ճշմարտությունը խոսել։ Կամ ովևէ մեկ պատճառներով չեմ ուզեր անոնց այդ մասին խոսել այսօր խորուն ավելի։ Չեմ ուզեր հարցակողական լա միտքը, այլ գուզեմ գիտնանք ինչ եղավ։ Ուրեմն անցյալ շաբաթ վաշարնագություն ու գուզեմ ասել, եւ ես հետաքրքիր է, որ մի վիդեոմը դեսա մի քանի առաջ, երկու օր առաջ, նոյան դաբանեն, որ հայ անձնավորությունը անշուշտ է ճանաչված անձնավորությունը, ես հիմա ցեզի անունը ասեմ ով էր այդ անձնավորությունը, եւ հետաքրքիր օրեն այս նյութին մասին հետաքրքիր խոսեցավ, աս միջազգային ուժերու մասին։ Ուրեմն արդակին ուժերու Հայաստան նախապատրաստում են KSA-ն Աշոտ Մանաչուրյան։ Ուրեմն երթանք այդ վիդեոին, տեսնանք հետաքրքիր օրեն բարոն Աշոտը ինչ կխոսի, եւ հետաքրքիր օրեն ինչպես համացայն եմ ես այդ միտքին, որ կխոսի, եւ որոնք շատերը գսեն conspiracy theory մնա, այդպիսի բաներ չի գա, ովքեր են այդ անձնավորությունները, որոնք կսեն conspiracy theory մնա, այդպիսի բան չի գա, անոնք, որ արդեն հոգով եւ միտքով եւ էությամբ ծախված են նոր աշխարհի կառավարության եւ ծախելով իրենց ասկը, գսեն ասիկա conspiracy theory մնա, որոնք գուզեն մարդիկ գույրության մեջ ապրին եւ կորսվին կատարյալապես assimilate լան։ Ուրեմն անցնենք այդ վիդեոին, եթե կարելի է, եւ այս վիդեոին վերջեզի պիտի շարունակեմ, անցած շաբթվա նյութը շատ կարեւոր, այդ միսիոնարական խումբերը, որոնք կեղծավոր են միսիոնար դարձան, որոնք կպատկային են Միացյալ Նահանգներու քաղաքնի սպասարկություններուն, որոնք կարողացան infiltrate են արևմտահայերուն մեջը եւ արևմտահայերու ցեղասպանությունը նախապատրաստեցին եւ կատարեցին։ Անցնենք առաջին վիդեոին, եթե կարելի է։ Այսօր մենք ֆիլմը Հարաբախում տեղակայում Աշոտ Մանաչուրյանը, մենք այսօր խոսենք հենց այսօր տեղի ունեցած մի շարք անձանց սերբականության մասին։ Ամենից ճիշտ ասած, այսօր իր տասնյակ լրագրողներ են հանգարել այդ դեպքի հետ կապված, եւ զարմանալի է այս հիմա ներկայացում ինչպես է վիճակը հիմա, որովհետեւ եթե այստեղ մի դուք չկա, պետք է որ վիճակը ուրիշ լիներ։ Լավ, խոսենք ըստ էությանը։ Վերջի 2-3 տարիների ընթացքում
բոլոր մամլոասիստերի ժամանակ, որ մենք ձեզ հետ հանդիպել ենք, ես խոսել եմ անպատճառ ինչ է կատարվում աշխարհում, տարածաշրջանում, հետո նոր անցել մեր այս կամ այն իրադարձությանը զուտ մի պատճառով, որպեսզի բոլորի ուշադրությունը հրավիրեմ, որ մենք հայտնվել ենք մի աշխարհում, որը ցնցումների մեջ է, որի ցնցումները պետք է ուժեղանան և անպատճառ ներառվեն և մեզ, այս կամ այն չափով, իսկ չափը շատ բանով որոշում ենք նաև մենք, այս կամ այն իրավիճակը ձևավորելով մեր երկրում։ Մենք ոչ մի բանով ավելի լավ վիճակում չենք այսօր, քան Սիրիաներ, կամ Իրաքը, կամ Լիբիան, երբ որ նրանց սկսեցին վերածել քաոսի։ Այսօր Հայաստանում իրականացվում է երկու հստակ գործընթաց, հստակ ձևավորված, երկրի դեպոպուլյացիան, երկիրը ազատվում է բնակչությունից, և երկրի նախապատրաստումը քաոսի։ Մենք երկու տարի է խոսում ենք սրանից, որ բոլոր երկրներում տարածաշրջանի այս միտումը երևում է, երևում այն միտում տարածաշրջանից դուրս, այսինքն մենք միտումներ տեսնում ենք Եվրոպայում, միտումներ տեսնում ենք Ռուսաստանում, այսինքն աշխարհի ուժեղագույն ինչ-ինչ ուժեր փորձում են քաոս տարածել ամբողջ աշխարհով։ Ինչու և ինչ այսօր ես չեմ տարածի դրա մասին, որովհետև բազմաթիվ անգամ խոսել ենք, եթե պետք է մի կանդրադառնանք նաև դրա։ Ասիկ կարճ երկրով են ուզեցի ցույց տալ ձեզի, շատ կարևոր, ինչպես որ սա պարոն Աշոտ Մանաչուրյանը երկրի depopulation-ը և քոյասային վիճակը, որ թուրսեն գնալ խապատրաստվի, որոնք այդ նույն ուժերն են նոր աշխարհի կառավարության, զիոնիզմի ավելի ճիշտ նույն ուժերն են, որոնք ուզեն հեղաշրջել կառավարությունները, որ նոր աշխարհի կառավարության հիմնադրությունը ունեն։ Այս անշուշտ է, այս փորձը կատարվեցավ նախկինում, ոչ թե այս սկսված է այսօրվանի այս նոր աշխարհի կառավարության միտքը, Հայոց ցեղասպանության սկզբունքայինորեն, Հայոց ցեղասպանության սկզբունքը դրին այդ նույն ոչրակորձները, որոնք այսօրվա նոր աշխարհի կառավարության ղեկավարներն են։ Եվ այսօր պիտի փաստադրեմ, ինչպես կատարվեցավ այս, ինչպես որ անցած շաբաթ սկսա փաստադրել կիսագադար, եւ այսօր, որովհետեւ նյութը շատ երկար է, պիտի սկսիմ անցած շաբաթը կարդացած նյութից։ American missionaries concentrated their energies mainly on the Armenians because Muslims were prohibited from conversion. Missionary views regarding the Armenian changed with the political and economical circumstances in the United States and Ottoman Empire. During the large part of the 19th century, the American missionaries showed little respect towards the Armenians and believed them to be nominal Christians in a state of depopulable ignorance and degradation. They say as American missionaries, I prefer civilized in globalism or Zionism, him not in there, Voronk Hyerun inch best Nayasan. Of Kerain Hyera, Menkinek of Kerain Hyera, took Polor at Kinek Menk Oveng, of Keren Mer Naha Hyera. I say, Selov, I think Mer Naha Hyer, Haigi Veraperial, Ariagan, Seris, Kaspunki Veraperial. Այս նոմինալ եւ այս ոչ ռակորձական սկզբունքը ունեին, որ այդպես միտքով նայեցան հայերին, որպես չեմ գիտեր ինչ միտքով, այսինքն ավելի փաստադրված degrading միտքով ավելի ճիշտ է։ Եվ գսե one missionary traveling through cars in Tiflis, the mother see of the Armenian church and Tiberias reported that Armenians were ruled by unprincipled wine-bibbling priests, a period of low moral characters, notable for their dishonesty and ingratitude and addicted to concubinage. One bishop of good private character, the Americans did find, but although expert in Canelian doctrine and ceremonies, he like all his compatriots, proved wholly ignorant of evangelical ideas. Whatever the evangelical idea nerun, hayera accepted chain, I think, and whatever the une in Christonegan gronka. Այս միջոցառումները մահանապ էին պաստորեն, ինչպես որ կգարտան։ Եվ գներեք, որովհետև քիրերը շատ լավ չեմ գնարգոր գարտալ, փոքր է քիրերը, պետք է մեծնեմ տեքստը։ Ուրեմն
այս սելով սիրեններ անցած շաբաթ այս մասին ավելի մոդեցա այս քրքի վերաբերյալ եւ այս մասին այս մոդեցումով մոդեցանք բացատրեցինք infiltration-ը այս կոչվի infiltration-ը ինչպես կատարեցին այս infiltration-ը մենք շարունակեմ այսօր շատ կարևոր նյութը որ Turkification and Pan-Turkism ուրեմն քաղաքապարախոսությունը ուր էր անշուշտ է Turkification-ի եւ Pan-Turkism-ի ովքերուն համար բոլոր այդ indigenous ժողովուրդներուն համար որոնք հայերը հույները որոնք որ այդ հողի վրա գաբրեին նամանավանդ հայերը որոնք այդ մեր հայրենիքն էր եւ այսպես կսե ես այս բոլորը պիտի գարտամ despite the massacre at Adana ensuring repressive situation the leading armenian party in the ottoman empire chose to maintain its political alliance with the young turks ուրեմն ոստեղ գուքամ գուզեմ փաստադրել Ադանայի չարտեն վերջ գազմագերբությունները եւ գլխավոր գազմագերբությունները հայերու շարնագեցին աշխատել երի թուրքերու հետ ինչի համար սիրերներ եւ որ մենք գդես եւ որ գդեսնվի թուրսի եկած ուժերը կարողացան infiltrate-նեն առաջ կամրեսը economy-ին Welter երգրի որ գլխավոր գազմագերբիչները հայերու մեջտեղ են հանեն եւ ահա վասիկ նսեմացնեն եւ enslavement-ի դանին եւ ահա վասիկ դեսանք այդ մեգ աշխարհի globalization-ի եւ zionism-ի քաղաքականությունը ինչպես տարածվեցավ մեր հայրենիքի մեջ եւ տեղահաներին արեմտա հայերուն իրենց հայրենիքեն ցիրուցաներին եւ այսօր մենք կանգնած են assimilation-ի շեմին եւ իսկապես կրնալալ 100 տարիալ այսպես երթա այսպես որ քիչ առաջ լսեցինք YouTube-ի վրա depopulation deportation Հայաստանի մեջ ինչպես մարդիկ թուրս կփախին ասոնք ամենքը միջազգային քետնի վրա կազմակերպված կազմակերպությունները գոմանեն որ տկարացնեն կառավարությունները եւ ներառյալ մեր կառավարությունները մեր հայրենիքի մեր հայրենիքը եւ դարձնեն colonial շրջանակներու մեջ եւ imperialistական կառավարություններու ցերքի մեջ դնեն ինչպես որ orientation-ները բաժնեն իրենք իրենց մեջ եւ այսպես կսե and on August 24, 1909, both parties agreed to cooperate in effort to strengthen the constitution and political institutions for the future of the empire. They said, "More than just what they said, constitution, constitution, democratic constitution." Yet, what we are saying now, there are hearts against us, Iraq, Libya, democracy, Tunis. They said, "I watched the nor, but much under them. I say, God, the hinuts." Հայերու վրա փորձվեցավ ասիկա։ Մեր այրունի վրա, մեր միսի վրա, մեր նախահայրերու վրա փորձվեցավ ասիկա եւ հաջողեցան, հաջողեցան իրենց ռոպագանդիստներով, հաջողեցան իրենց սուտ լրատու աղբյուրներով, հաջողեցան իրենց secret society-ներով, որոնք շատ լավ կազմակերպված էին եւ կազմակերպեցին այդ ցեղասպանությունը մեր քրխին։ Բայց ճշտապարտապար, մենք կնանք անցյալի մասին խոսիլ, խոսիլ եւ փաստադրել Եվ ցույցի էլ էր ամեն ապրիլի 24-ին, բայց եթե որ այս թակնված քաղտիկները չեն կրծած վերլուծել, գտեսնանք նույն կազմագերբիչները հոսը սպյուրքի մեջ, միացյալ նահանգներու մեջ կկործակցին խավարի ուժերու հետ թշպախտապար մեմիևս։ Եվ գտեսնանք ինչպես կարաշնորթեն ժողովուրդը անհույս վիճակի մեջ հույսի խոստումներով, այսինքն առանց լուծումի դեստանգ այդ բոլոր խոստումները որ դրված են այդ ընդրյալ անձնավորություններում որոնք պիտի ընդրվին եւ գնդրվին որ մեր ցեղասպանությունը պիտի ընդունին իբրև թե բայց գիտեք ինչ է ցեղասպանությունը ընդունելեն առաջ պետք է միջազգայինորեն բոլոր հայերը հասկնան ինչ կատարվեցավ եւ ճշտապարտապար այս եւ որ գխոսվի այս նյութի մասին եւ որ գխոսվի մեզ գոչեն conspiracy theorists-ներ, այսինքն conspiracy-ը որոշերենք։ Եվ գիտեք ինչ է, կխնդան քիթերնին դագեն, գծիծաղին, ես իրենց համար գրնամ մեկ բան ասեմ, անգլերենով գսեն illiterate հետամնացներ, illiterate, այսինքն անուսյալ հետամնաց անձնավորություններ, որոնք ոչ պատմությունը սերդած են եւ չեն գրնար սերդել եւ որոնք վախկոտներ են չեն գրնար ճշմարտությունը խոսել ադոր համար գտակնվին մեկ ուրիշ զորավոր ուժի մեդակ որոնց
սկսպունքը մեր թեմն է ճշմարտապար, ինչպես անցյալին։ Ինչպես անցյալին մեր թեմներ եւ այսօր մեր թեմն է ճշմարտապար։ Այսպես կսե, political crisis in Constantinople and in European parts of the empire, however, but ill for the future of the cooperative spirit, public celebration and sharing in the new era had messed the intentions of the extremist factions among the young Turk leaders, who after brief period of toleration towards democratic parties exhibited at variance with such principles, the Ittihadi Vitaraki Committee of Union and Progress CUP eventually mobilized and led Mohammed Talat, Ismail Enver, Ahmad Jamal increasingly relied on the nationalist propaganda of Turkification and pan-Turkism despite efforts by the leading Armenian organization to find common ground for cooperation. Ուրեմն գտեստանք անգլերենով շատ բարձ կփասադրե։ Անոնց հետ լեզու ուզեցին գտնել։ Այդ օծի հետ մենք լեզու չենք կարող գտնել։ Մենք ունենք մեր սկսնային օրիենտեյշնը, մենք ունենք մեր սկսնական իրավունքները, մարդկային իրավունքները եւ իրենց մեջ չէ բանջենք։ Մենք պետք է վերածնենք, վերահաստատենք մեր ռայթերը, մեր իրավունքները, որ կարողանանք խոսք ունենանք այս աշխարհի մեջ եւ ոչ թե ծրված լինենք այս ուժերու ցերկի տակ։ Այդ ուժերը, որոնք այսօր կան միջազգային կետնի վրա, որ կստեղծեն քեոսային վիճակ համաշխարհային բոլոր աշխարհներում, երկիրներում, համաշխարհային կետնի վրա, այդ նույն ուժերը այսօր կանգնած են տեղահանել եւ ասիմիլիացնել բոլոր հայությունը, ոչ թե միայն հայությունը, բոլոր եվրոպական ազգերը, ինչպես որ գտեսնանք, որ կգադարվի Գերմանիայի մեջ, ինչպես որ գտեսնանք Ֆրանսիայի մեջ, այս բոլորի յետևականքնած է մեգ աշխարհի կառավարության եւ իր թակավորության, խավարի թակավորության ուժերը, որոնք երկաթե ցերկով mandatory բիդի worshipful դանին մարտոս worshipping իրենց, որուն գետրոնն է Սողոմոնի տաճարը եւ այդ խավարի աստվածը, որ կանգնած է դեղահանելու բոլոր աշխարհի ժողովուրդները, եւ այսպես կսե, the issue of eliminating the Armenians throughout the Ottoman Empire was apparently discussed during two conferences at Selonika in August and October of 1910. Հազարնարդասին երկու հայերու illumination-ը, որ մեջտեղեն հանեն, ինչի համար, որովհետեւ հայերը դեղ չի կդան իրենց Turkification-ի մեջ, պետք է ցեղասպանվեն, պետք է deportline, պետք է թուրսելեն այդ երկեն, որ այդտեղը բերեին Թուրք ժողովուրդները եւ Քարդեսի փոփոխությունները ունեին, ինչպես որ նախապատրաստված էր համաշխարհային Քարդեսներու մեջ։ Այդ որ Քարդեսները մեզ գուցույց կտան այսօր, թե պաղտապար մեր վրա խնդացած են, մենք չենք կրծած Արնել Ադիգա։ Although it is not clear whether they did at the time explicitly adopt a policy to the effort, Talat insisted on devising concrete steps, including the use of force towards creating homogeneous Turkish empire. British Vice Consul Arthur Gary reported during the session, Talat Bey demanded that the party leadership force automation of the empire. Դեսեք շատ բարձ է այստեղը։ Ուրեմն գարտամ, it is essential that the committee display to the world a solid and resolute front for their alone can preserve our prestige in Europe and the maintenance of our power in our country. You are aware that the terms of constitution equality was affirmed by you and allow know and feel that this is an unrealizable ideal. Ուրեմն, the ideology formulation justification greater conciliation of the power and ethicization of culture has been propagated by such intelligence and allies of Mohammed Zia, a member of CUP, General Central Committee, Pan-Turkism author, Ureman and Yusuf, founder of Turkish Homeland Journal. Ինչպես որ իրենք Turkification-ի արդեն mission-ը գտան էին, բայց մեկ վարգան այստեղ կան կարնեմ հարցում արցնեմ,
Թուրքերը որ իրենց թուրքիֆիկեյշնի միշնը սկսան դանիլ, երի թուրքերը որ հիմնեցին իրենց կառավարությունը եւ խապեցին հայերուն, որ իրենց օգնեն, որ ռուսմանյան գազությունը դաբալի, որովհետեւ արդեն ամերիկյան միշնիները եկել են US Navy-ի intelligence-ով եւ կարողացած էին տարածել այդտեղ իրենց infiltration-ը, քանդել հայկական economy-ին, փոխել հայկական economy-ին եւ դեղատրել հրյական economy-ներով եւ հայերուն դգարացնել. Once they weakened it, I think maybe would կարողացան դգարացնել հայեր ուժը այդ ներքին արեմդյան արեմդյա հայերուն ուժը այդտեղ, իրենք կարողացան այս հիմնակները տնել, որ եւ հայերուն ամիացնել, որ եկեք մեզ այդ հեղափոխությունն ունենք, որ այս Օսմանյան գայսությունը դաբալի։ Եվ այսպես կսե, the Taft administration preferred to ignore such issue deemed matters of Ottoman internal affairs. Taft administration, Միացյալ Նահանգներու administration-ը շատ բարձր է սիրերներ։ Կսե ignore-ը այս ամենը։ Չէ՞ որ իրենք կացին գուզեին այդտեղ դեմոկրատի հիմնել, ինչպես որ կացին Իրաքի մեջ գուզեն դեմոկրատի հիմնել, ինչպես որ կացին Լիբիայի նախակային սպանեցին, ուզեցին դեմոկրատի հիմնել, բայց հիմա գտեսնանք ISIS-ը հիմնեցին, եւ Միացյալ Նահանգները հիմնեց ISIS-ը, ուրիշ մեկը չի հիմնեց։ Ռուսը ցերքյունի մեջ է, սուտ-սուտ բաներ մի տարածեք մարդոց։ Այս երկիրն է հանցավորը, որովհետեւ իրենք են այդ հիմքը տնողը ճշպարտապար, եւ այդ terrorism-ը պետք է գնա այլևս։ Այդ terrorism-ը պետք է ճշմարտությունը խոսի, որով մենք իրավունք ունենք ճշմարտություն խոսելու։ Եվ այս ցելով սիրեններ, գտես ինչպես որ կացի Սուրիայի մեջ, բայց Փարքաստո չգրցան լրիվ տաբալել, բայց քար ու քանտրի ներգիրը եւ չի վերջացած պատմությունը անշուշտ է։ Հոնալբի չառնակվի։ Չէ որ այս մարտիկ ուզեն դեմոկրատի հիմնել բոլոր աշխարհի շուրջը, բայց որ հայերուն ցեղասպանության հիմքերը թրված էր եւ հայերը գսպաննվեին, կսե Taft administration-ը Միացյալ Նահանգներու ignore-ը, որովհետեւ սա ադիկա իրենց ներքին քաղաքականությունն է։ Չէ որ այդ դիկտատորշիպները ուրիշ երկրի իրենց ներքին քաղաքականությունն է։ Ինչի համար այդ ժամանակ չմտան եւ միջամտեցին։ Հետաքրքիր է իրեններ, ասոնք ամենք հարցումները, որ մենք պետք ունենք հարցնելու, որովհետեւ մենք որպես հայասկի զավակներ մենք բարեկամ չունենք եւ չենք ունեցած։ Մենք խապված ենք ուրիշ լիդերներով եւ խապած են մեզ։ Իրենց օրիենտեյշնները ուզած են մեր վրա ծախել եւ մեզ ճնշել իրենց օրիենտեյշնների մեջ, բայց մենք մեր իրավունքները թեր չենք ներկայացած եւ չենք կրծած ներկայացնել, որովհետեւ համախմբված չենք, անշուշտ է։ Ուրեմն այս սելով այմա ես պիտի անցնեմ կարեւոր գլխավոր այդ ուժերուն, որ նախապատրաստեցին այս մարտահրավերներուն, երի թուրքերուն, եւ պիտի գարտանք քիչ մի վերջը, որովհետեւ շատ correspondent letter-ներ գա իմ ցերկս, շատ London Times-ն, New York Times-ն, archive-ի, որ այսօր պետք է այդ correspondent letters-ները միջազգային կետնի վրա հայոց ցեղասպանությունը, երբ որ քորթերը գերտան կներգրավեն, այդ քորթերուն մեջ լար, դատարաններուն մեջ լար, բայց ճշտապար գերեւի academic չէ, գերեւի արխիվված է, ակադեմիաները գերեւի կվախնան ճշմարտությունը հանուն ազգի խոսելու, որովհետև վախ կոտներ են, զախված են զիոնիզմին, իրենց հոգին զախված է, իրենք հայերու ցեղասպանությունը ոչ թե ուզած են փաստել, ընդհակառակը ուզած են զիոնիստական հիմքեր դնել հայկական մշակույթներու մեջ, այդ ամենեն ճշպախտալի վիճակն է։ Եվ այսպես կսե, հետաքրքիր է, որ պիտի գարտանք դեստանք այս ուժերը ովքեր էին։ Ես պիտի սկսեմ, նախ պիտի սկսեմ ավելի ճիշտ պատմական ցևի վրա, ովքեր էին այս ուժերը, որ կարողացան ինֆիլտրեյթնել։ Մեկ հատ դեսանք American missionary-ներն էին, երկրորդը պիտի դեսնանք ովքեր գային Երևը։ Ուրեմն Joseph Perwada, հայտնի հեղինակը, հայտնի անձնավորությունը, այսպես կգրե իր քրություններու մեջ եւ իր քիրքի մեջ, շատ հետաքրքիրորեն այսպես կգրե: In 1908, the Committee for Union and Progress, better known as Young Turks, carried out military coup, overthrew the Sultan, and took power in Ottoman Turkish Empire. Once in power, they carried out racist campaign of suppressing all non-Turkish minorities. Within 4 years, their anti-minority campaign
provoked the Balkan War for 1912-13. Among Turkey, Greece, Bulgaria, Serbia, by 1914, these wars had triggered World War I, with Turkey becoming an ally to Germany. Within 7 years of coming into power, the Young Turk destroyed the Ottoman Empire. British intelligence had manipulated every nationalist group in empire, both the Young Turks and their opponents. Desek shad eda kirkire. Me miyavs bide gartamadiga. Yevasiga arkaivike. Batmagan kuruchun mane. Gese British intelligence, Britannia intelligence der menk vorbes hayer kideng Angliayin vorch vnas getsaz eng. Vaysor katsaz eng kdestang martik uzen evropagan մշակույթը, եվրոպական liberal ideology-ն փերել Հայաստան, որով գսեն civilized են, ասոնք են civilized մարդասպաններ, որոնք մեր պատմության մեջ infiltrator-ին, եվրոպական այդ կառավարությունները զիոնիստ, եւ եվրոպական civilization-ները occupation-ի ընենեն վերջ, չարտելեն վերջ, քրավելեն վերջ, մեզրին նույնը ճշպախտապար այդ նույն խադարակ զիոնիստականները, եւ այսպես կսե, հետաքրքիր է, որ Britannia-ին եւ այդ նույն British infiltration-ը, որ եղավ, գսե British intelligence had manipulated every nationalist group in the empire. Բոլորի եդեվը կանգնազեր Britannian British Empire-ի գարավարությունը. Both the Young Turks and their opponents, երկու կողմը British intelligence-ի կողմը գծնվեին, որ շատ ավելի խորը գերթա այս միտքը, այսօր բիդի չի փանամ այդ էջերը սիրեններ, բայց 2016-ին բիդի կարողանանք հասկնանք այս մարդասպանները, այս ցեղասպանները, որ այսօր մեր մեջ մտածեն իրենց educated վիճակներով եւ մեզ գխոսին մեր թադը մի ներգայացնեն օդար երկրներում մեջ իրենք էին գազմագերբողը մեր ցեղասպանությունը եւ այսօր միայն Թուրքի վրա գտնեն անցանքը այո Թուրքը մարտահրավերն է բայց ով սորվեցուց այդ մարտահրավերին ով նախապատրաստեց այդ մարտահրավերին այդ ալ մեջ տեղ բերեկա որովհետեւ այս նույն ցեղասպանությունը որ նախապատրաստվավ 1915-ին առաջ այսօր կպատրաստվի Հայ ասկի գլխին մեմիևս ցես ցույց տամ շատ բարձրեն արեք միացյալ նահանգներ բանդարգալներ դրագետիկներ capitalist ստրուկներ թմբրեցուցիչ կորզածողներ բոլոր այդ անստավորությունները որ միացյալ նահանգներում մեջ կապրին եւ արևմուտքի մեջ կապրին depression terror արնողներ դեսեք ինչ իրեն մեզ անհույսորեն թողածեն եւ այն հուսուցչան միջոցով մարտիկ Թշպախտ վիճակի մեջ գուրանան նույնիսկ իրենց ազգությունը եւ որ այսօր գտեստանք ասկմը որ այսօր հույսի մեջ 160,000 հոգի ոտքի գել է ցույցի համար եւ անպատասխան առանց պատասխանի առանց ոչ մեկ արդյունքի ավելի հուսահատության կտանի ասոնք ամենքը նախապատրաստված են այդ նույն զիոնիստական հիմքերու միջոցով որոնք պատրաստեցին որ անհույսությամբ դանին մեմիևս եւ դեսեք եդա քրքիր է որ գսե British intelligence had manipulated every nationalist group Եվ իրենք բոլոր nationalist group-ներում մեջ մտածային եւ infiltrator էին, որ իրար թեման են, հեղափոխություններն են իրար թեմ։ Հետա կրկիր է, այսօր գտեսնանք նույն վիճակները։ Գտեսնանք, գծի որ մենք կուզենք ազատ անկախ Հայաստան, դեմոկրատիի Հայաստան, բայց իսկական լուծումներու մասին չենք լսեր խոսվի։ Իսկական լուծումներ չենք լսեր, ի՞նչ է լուծումը։ Եկեք փաստադրեսեք, որ մենքալ մեր ժողովրդին, մենքալ հայտարարենք մեր հայտակիրներու մեջ են, որ ահա ասիկ այս է ճիշտը, հետևին ցես, բայց ուր է ճիշտը։ Որ մեկն է ճիշտը, բոլորը թերատրամներու վրա հիմնված, եւ բոլորը անհույս վիճակի վրա հիմնված։ Գտանի ին ժողովրդին թեպի Թշպախտապար ցեղասպանելու, սպանելու հոգեգան վիճակի մեջ անույս թողելու։ Եվ այսպես կսե, within 7 years of coming into power, the Young Turks destroyed the Ottoman Empire. When the Young Turks took power, the Ottoman Empire still included Syria, Iraq, Jordan, Palestine, Albanian Peninsula. The empire still included much of the Balkans, half of Greece, half of Bulgaria, եւ մնացած տարածները. Although most of the population
Գսե, Ottoman Empire were Turks, there were also large members of Slavs, Greeks, Arabs, Armenians and Kurds. The Ottoman Empire was multi-ethnic empire, as were the nearly Austrian and Russian empires. The Young Turks came to power waving the banner of democracy. Եվոր Young Turkey եկավ ուժի մեջ democracy banner-ով եկավ. Հավասարություն, նանգախություն, ավասի կլսենք, գուզենք այս երկրի մեջ հավասարությունը լա, դեմոկրասիը լա. Գիտեք ինչ է ճշպախտապար, արուսյակը, որ սատանան է, եւ որ գուկա դեմոկրասիի անունով գուկա, գսե ես գուկամ խաղաղություն բերելու, որ լույսո հրեշտակն է, բայց ինքը Աստծո հետ կապ չունի, խավարի հրեշտակն է, եւ այդ խավարի հրեշտակը գուկա բարի լուներով, որովհետեւ պատերազմական միջոցումներ կստեղծե, ցեղասպանություններ կնե, մարդոց իրենց հոմլենդեն, հայրենիքեն դուրս կվտարե, եւ այդ նույն ուժերն են սիրեններ, ոչ մեկ բան չի փոխված, բայց այսօր ղեկավարությունը, եւ որ չի գրնար ճակատագրական ճշմարտությունը երեսար երեսսել, այդ ղեկավար չէ, այդ ստրուգ է, enslavement-ի մեջ ապրող անստավորությունն է, որ կվախնա ճշմարտությունը խոսել են, եւ ավասիկ ճշմարտության շարունակությունը. But pan-Turkism was not created by young Turks or even Turkey. Գիտենք որ արդեն ով է ստեղծել pan-Turkism-ի քաղաքապարախությունը. It was first called for it in 1863 by Hungarian Zionist named Armenios Vamberia. Գիտենք որ արդեն մի քանի անգամ ասենք, բայց անոնք որ չեն գիտեր, շատ լավ պետք է գիտնանք որ pan-Turkism-ը չստեղծվեցավ Թուրքերու միջոցով, pan-Turkism-ը Թուրսի Hungarian հրյաներու միջոցով ստեղծվեցավ, որ կարողանան այդ Օսմանյան կայսրությունը, որոնց ղեկավարությունը հայերուն ցերկն էր, եկեք սերդեցեք ճշմարտությունը, եւ հայերն էին ղեկավարողը, commerce-ը, business-ները, shipping-ը, բոլոր այդ intellectual-ները, education-ը content Թուրսան են վերի խավը, եւ երբ որ Թուրսան են վերի խավը, կարողանան մարդոց օպերացիոնի մեջ հեղափոխության անեմ, եւ իրենք կարողացան այդ անեն, կարողացան, ինչի համար, որովհետեւ orientation ունեին, որովհետեւ vision ունեին, որովհետեւ mission ունեին, եւ մենք չունենք, մենք չունենք, ադիկա ունեցած ենք ժամանակին, բայց այսօր չունենք, որովհետեւ ամեն տեսակ mission-ներու գծարայինք, բայց մերը չենք հիմնած եւ չունենք. Այո, կկարծենք որ քաղաքականություն են, շատ լավ կհասկանանք, այս պիտի օգնեմ ես, այդ պիտի օգնեմ ես, մեզ ոչ մեկ օդարը պիտի չի օգնե, ոչ մեկ օգնություն պիտի չի կա մեզ օդարեն, այդ լավ գիտեք, օդարը իր շահերուն երևեն է, եւ որ մենք հոս եկած ենք, մենք հոս ցիվության եկած ենք, ոչ թե մենք մեր կամքով եկած ենք, ես 14 տարեկան եի եկա, ինչի համար, որովհետեւ Լիբանանի բادرազները կան, ծնողքս հոս բերավ, իմ միսը ուրիշ բան մը կա, ամեն մարդ պատմություն ունի հոս եկավ, մենք հոս չեն եկած հոս ապրելու եմ մնալու, ոչ, հոս եկած ենք ստիպապար, որովհետև տեղ չունին գերտալու, որովհետև մարդիկ դեմոկրասի բեների դակ մեր հայրենիքեն, մեր նախահայրերուն թուրսանեցին եւ դվին մեկ ուրիշին, այսինքն պաստորեն մենք հոմլեսային վիճակի մեջ ենք, հոս է որ մենք գբորանք, կբարենք, մեր խնջուկները գնենք, մենք իսկապես հայրենիքը զուրկ ենք, հայրենիքը մեր ներքինում չի ապրած եւ չի ապրիր, ոչ թե պետք ունին երթալու հայրենիքի մեջ ապրելու, հոս ներգայից չունին գադիկա, ճշպախտապար իրականություն մնա, եւ գսե the young Turks also raised a banner of pan-Islamic state. The idea was to bring all the Muslims people of the world into one empire, whether or not they were Turkish. This was another goal that meant conflict with Russia. Ես այդ ռուսական կամյուս խնդիրներում էլ պիտի չի մտնամ, ադիկա իմ թեմա, իմ նյութը չէ, այսօր ես պիտի բարձաբեսեմ ներկայիս թուրքական միջոցառումը, որ եղավ, նորեն գուզեր այդ Օսմանյան կայսրության հիմքերը տնել, ինչպես որ երի թուրքերու pan-Turkism-ի, եւ այդ Օսմանյան կայսրության հիմքերը տնողները, որոնք այն արդեն գիտեն ովքեր են, այսօր Էրդողան եւ Դավութոğlu, ինչպես որ ուզեցին նորեն այդ իսլամական բոլոր միությունները միացնել, այսօր ադոր համար տապկված աբյուրը իրենց քուխի վրա գտապի գոր, ահավասի կտեսնան քեոսային վիճակը իրենց երկրի մեջ, որովհետեւ կեղծ ելան զիոնիստներ են, Ձնունտով նույնիս թուրք չեն, Դավիթ Օղլու նույնիս թուրքի անուն չէ, արդեն գիտեն գադիկա ինչ ասել է, Դավիթ Օղլու, շատ բարձ է մեզ համար,
Ուրեմն, while the young Turks were pushing the pan-Turkic and pan-Islamic movement, the British were also boosting all anti-Turkish independence movements within the empire. They were supporting Arab nationalism led by Lawrence of Arabia, Artemen Kidenk, Lawrence of Arabia-ի այդ գեցվածքը հագահայ, ինչպես Թեմեր մեր ազգայնության եւ մեր ազգի սկզբունքային եւ they were supporting Serbian nationalism led by British agents. Եվ գտեստակ այս բրիտանիական բոլոր այս agent infiltrator-երին ամենը։ Բայց այս ցեզի շատ կարևոր դեղը պիտի գարտամ հիմա, որ գրնալալ մենք բոլորս արտնանք իջմը. For example, the British supported the idea of carving a greater Armenia. Armenia. Մենք ամենքս լսած ենք մեծն Հայաստան, greater Armenia. Մենք ամենքս լսած ենք, ունեցած ենք եւ հավասիկ հանգարցակի 1800-1900 թվականներուն բրիտանները հանգարցակի մեմիովս կոչեցին greater Armenia-ի carvation-ը պետք է ունենք, պետք է ստեղծենք greater ինչի համար, որ միջոցառում մներ մեզ նահատակեն, մեր վրա հարցակին։ Դեսեք ինչ եղավ։ For example, the British supported the idea of carving a greater Armenia out of Turkey, Iran and Russia. The greater Armenia had no possibility of existence. None of the great powers, including Britain, really wanted it. The Kurds who lived in the same area didn't want it. But the British told Armenians they supported their plans. Անկլիացիները չէին ուզեր ադիկա, բայց support միտեն ենգսին, սուտի, սուտտեղի, պատերազմները ստեղծելու համար, հայերուն հույս տալու համար, ինչի համար, հայը մեմիևս վստահեցավ այդ դգար ուժերուն, խավարի ուժերուն եւ ուրիշի խոստումներով սարկեց հեղափոխությունները, ուրիշի խոստումներով վրա հիմնվելով ուզեց ազատագրվելու, ինչի համար, որովհետև իր միշնը չեր կդած, իր օրիենտեյշնը չուներ եւ իր օրիենտեյշնի վրա չի գետրոնացավ, իրենին վրա չի վերաթարցավ եւ առանց ադոր ահավասիկ տեսանք արդյունքը ինչ եղավ եւ առանց ադոր մեմիևս կտեսնանք 100 տարի անց ցեղասպանությունը համաշխարհային օրեն եւ որ պետք է կործացվի իրենց քաղաքականության համար Պերանացի գսեն, որ քիչը Թուրքին, քիչը Ադրբեջանցին վախցնեն, բայց իրենց քաղաքականության համար բոլոր աշխարհը այսօր ցիրուցան եղած ենք, այսօր համար ցիրեններ։ Գտեսնանք պատմությունը ինչպես եղավ, եթե մենք այս պատմությունով չսորվեցանք, միևնույնիսկ գտեսնանք այս շարնագությունը, շարնագություն մնա որ կգադարվի։ The same time the British were also telling the Kurds they supported the idea of greater Kurdistan. Ավասը կտեսնանք greater Kurdistan-ի խոստումները այսօր գլագոր եւ բادرազմները, փանակները Քուրդստանի եւ բրիտանները իրենցին we also support the greater Kurdistan. Բոլորին իրենք support կնեն։ Ինչի համար? Իրենց շահերուն համար, որ ավելի քեոսային վիճակներ ստեղծեն, ինչպես որ կտեսնանք։ Ուրեմն միջանցնիմ գլխավոր այդ քաղաքի կազմակերպություններուն որոնք իրենք հիմնեցին եւ այդ հիմնական գազմագերբությունները այսօր կան այդ գազմագերբությունները եւ այդ գազմագերբությունները այսօր գոգնեն Թուրքիային, Ադրբեջանին եւ այսօր այդ գազմագերբություններուն բրանչեն մեկն է ADL-ը։ Շատ բարձ պետք է գիտնա գադիկա։ ADL գազմագերբությունը, որ նախկինում Բնեհ Բրետներ, շատ բարձ Բնեհ Բրետ գազմագերբությունը, որ secret society-ը, որում մեջ են զնվեցավ ADL-ը, որ այսօր նույնիսկ հայերը ցերապած կընդունին ադոր։ Այս ցեղասպաններուն, որոնք երի թյուրքերուն կողմնակից էին, որոնք նախապատրաստեցին մեր ցեղասպանությունը, այսօր կտեսնանք հայ կազմագերպություններ, հայ սրահներ, սիտիներ Միացյալ Նահանգներում էջ ցերկերնին կփանան այդ ոժրակորց ADL կազմագերպությունը, որ այսօր կներխուժե քաղաքներներս։ Եվ գսե Bne Brad and the Young Turks. But who were the Young Turks? Who so efficiently destroyed the empire? The founder of the Young Turk was Italian Bne Brad, official name Emmanuel Caruso. Ինչ կորզունի, դեսեք Մուհամմեդ Թալատ, ինչ գիտնամ անանք անուններ չուներ, իտալացի Bne Brad secret society անդամեր, որ հիմնեց երի թուրքերու Ittihadi Taraki կազմակերպությունը, շատ պարզորեն գրված է, որու անունն էր Emmanuel Caruso, եւ շատ պարզորեն գրված է երի թուրքերու կազմակերպություններու հիմնադիրը հրյա իտալացի Bne Brad
անսմն բնեբրատի անդամներին անստավորությունները մեկներ եւ հիմա գտեսնանք բնեբրատի սկսպունքը British intelligence-ի միջոցով էր եւ այսօր հետաքրքիր է ինձ կզարմացնե մարտիկ որ աչափ քաղաքագետ են քաղաքականություն կգարտան իբրև թե դիվանագիտություն գիտեն military դիվանագիտություն գիտեն ասոք չեն գարտար արդյոք չեն ծերդած լավ ասենք դե մեգա conspiracy theory-ը խոսավ դուք արխիվիկ բաներ չեք կրնար փանալ գարտալ չեք կարդացած այս բաները եւ մարտոցագը խափեք ծեր սուդապանություններով ծեր խափեպայություններով մարտոցագը խափեք արդյոք չեք կարդար ասոնք ամենքը դեսեք but who were the young turks շատ բարձ գսե the founder was emmanuel krasso krasso set up the young turks secret society in 1890 in selonika then part of turkey and now greece Caruso was also Grand Master of Italian Masonic Lodge, there called Macedonia Resurrected. The lodge was the headquarter of the Young Turks, and all the top Young Turks leadership were members. Եվ բոլորը այդ membership ունեին, բայց գլխավորապես այսօր գուզեմ երթալ մեմիևս բնե բրատ կազմակերպությունը, որ այսօր Ադրբեջանի անունով կազմակերպությունը գնե հանգամանքներ, որ կարողանա իբրև թե Ադրբեջանի քրաված հողերը յետ վերադարձնե։ Այս կազմակերպությունը սկսպունքային օրեն հայադյաց կազմակերպությունն է, եւ ասիկա քալ շապատ մի դարտամ ինչի համար, ինչ հիմքեր են եկած, որովհետեւ այս նյութը շատ խորն է, եւ մենք պետք է արթնանք, մենք պետք է սերդենք, մենք պետք է իսկապես մեջը մտնանք այս նյութին, ոչ թե որպես ադելության, ոչ, որպես մենք գիտնանք մեր պատմությունը եւ մեր իրավունքները պաշտպանենք իսկական քետնի վրա։ Կարևոր չէ մարդիկ ան որոնք ասեն որ մենք չենք կնար ասիկա իրենց թեմ խոսիլ որովհետև մենք իրենց մեջ չենք կրդար ճշմարտությունը բանջել ընդհանրակը եւ որ այսօր թշնամի հետ պիտի եւ որ այսօր ոչրակորձի հետ պիտի մտնաս սեղանին հաշտության կամ հաշիվ լուծելու այդ ոչրակորձին չես կրնա ասել դու ոչրակորձ ես այդ ոչրակորձին միցես դու ոչրակորձ ես եւ պետք է հաշվետվության նստես այս սեղանին որ քու հաշիվը տաս պատասխան դաս կուրած հանցանքներուդ միջազգային կետնի վրա դատարաններ ունեն միջազգային կետնի վրա մենք այսօր ideological սկզբունքներ ունենք իրավունքներ ունենք որ պետք է կործանենք ոչ թե իրենց մե ստրուգային enslavement-ի վախտանք ոչ թե ասենք օ Թրամփի դիչի դան մեր NGO-ներուն գիտեք այս խաղերը կա NGO-ն Թրամփի չի դա մեր թուրամները հանգարց պետության թեմ չի խոսիկ ցեզի Թրամփ չի դար գուքանգը փագեն ցեզ այսպես կսեն Լավ թոքան փագեն սիրեներ, արդեն մենք ամեն ինչ երնից կորսուցած ենք։ Ինչը պիտի փագեն ավելի։ Մենք կորսուցած ենք հայրենիք, արժանապատվություն, մենք ունենք ղեկավարություն, ունենք։ Իսկապես ունենք։ Եթե ունենայինք այս վիճակի մեջ չենք լայր։ Ամեն մարդու հետ որ գխոսես, սկիզբը պետք է Թրամ ունենաս։ Թրամով է ամեն ինչ։ Այսինքն դոլարն է իրենց համար կարևոր, ոչ թե ասկը։ Եվ առանց այդոր չի երթարփամ առաջ։ Այո, աշխարհի մեջ կապրին, պետք ունին գադիկա, բայց հետաքրքիր է ասը այս բանը միտքը, որ գտեստանք եւ ասորմով է որ պետք է մենք կրնանք, սկսենք սերդել, զանազանել եւ ինչպես որ պետք է խմպակներ գազմենք, ոչ թե գազմագերբություններ, խմպակներ գազմենք, որ կարողանանք փածադրենք իրար, սերդենք եւ ճշմարտությունը բանջենք համաշխարհային կետնի վրա։ Ոչ թե խեվ գադագություններ, որ գտեսնանք այսօր։ Իսկապես այսօր քիչ առաջվա վիդեոն, որ լսեցիք, ցնցեցուցիչ վիդեոն էր, որ գսե համաշխարհային ուժերն են, որ գնախապատրաստեն քեոսային վիճակ, depopulation-ի Հայաստանի մեջ։ Գտեսնանք փոքր հողը մնացել է այդալ գուզեն բարբել։ Ինչի համար Քաշապատ մի դիփացադրեմ ինչի համար։ Եվ փաստերով մի դիփացադրեմ։ Պատմական փաստերով։ Ձեր բոլորին մի դիփացադրեմ արխիվիկ, հիստորիկ փաստերով, ովքեր են եւ ինչի համար։ Եվ գփավի այլևս մենք խապնվինք այս ուժին կամ այդ ուժին։ Ով որ գուզե երթալ, քացեք, բայց մեզ մի առաջնորդեք այդտեղը։ Ձեր խափեպայությունը ցես թողմնա։ Մենք պիտի խոսենք ժողովրդին ճշմարտությունը եւ ճշմարտությունը պիտի տանք։ Ինչի համար նշտեին փանդերում մեջ սպանեցին։ Ինչի համար Անտրանիկի նման մեկը պետք է սպյուրքի մեջ մահանար։ Ինչի համար հերոսները, որ այսօր ունեցած են, որ ճակատագրական բայկարներում մեջ բայկարած են, հանուն ասկի այսօր չի իշվիրեն իրենց անունը։ Ինչի համար Նիկոլ Թիմանի պես անստավորությունը, որ այսօր ideologically, philosophically ամենափարձր անստավորությունները մեկն էր եւ կոմունիստական
այդ խեվ գադագության սկսպունք ունեցող մարդիկ այդ մարդու վրա, այդ հերոսի վրա խեվ գադագություններ գնեն։ Հետաքրքիր է, այդ կոմունիստական սկսպունքները, որ կա ադաձի ասկայնությունը, ադաձի ասկի սկսպունքը, եւ այսօր կշարնակվի, ովքեր էին բնեբրետի գազմագերբիչներն էին, որ նույն բնեբրետի այդ գազմագերբությունը նախապատրաստեց բոլշևիկյան հեղափոխությունը եւ անշուշտ է կազմագերբեց սովետական միությունը, ինչպես որ գիտեք, արդեն այդ սովետական միությունը կսեն քանթված է, բայց ես չեմ կարծեր, որ մեջի քանթվածները իրենց քույները փոխազեն, KGB-ի անդամները։ Մեկը չի գնար անախինում լալ KGB-ի, հոստեղ կա լա դեմոկրատական երկրի մեջ բարձ քաղաքացի, չեմ հավատար այդ բաներուն ճշպախտաբար։ Այդ մեջի խավարը պետք է փոխվի, այդ մեջի այդ խավարի վիճակը պետք է փոխվի մարդու, որովհետև այդ վիճակներն են, որ մարդու դարազ է թեպի անգումի, եւ մեզ այսօր չեցկած առաջ երթանք մենք մեր ազգով։ Եվ գսե, during the young Turk regime, Karusa continued to play a leading role. He met with the Sultan to tell him that he was overthrown. He was in charge of putting the Sultan under house arrest. He ran the young Turk intelligence network, the Balkans, and he was in charge of all food supplies and empire during World War I. This extraordinary. Այս ամենը, որ մենք կտեսնանք, այս ամեն իրականությունները, որ կտեսնանք, ասոնք պետք է թադարաններում մեջ դրվեին 2015-ին, որ դրվեցավ, բայց մենք ինչ ընդրեցինք։ Մենք ընդրեցինք մեկ հատ անձնավորությունը, որ փորձեցին, բայց չի գնաց առաջ, թե ինչ պաղտապար իրականություն մնաց իրա։ Եթե նույնիսկ այսօր ցեղասպանությունը ընդունին, եւ ասեն մենք ցեղասպանությունը կընդունենք, ինչ օրիենտեշնի, ինչ քետնի վրա եւ ինչ տեսակ, ինչ վիճակի վրա կընդունվի գոր ասիկա, կարեւոր է ասիկա։ Մեր համար կարեւոր է, որ մենք ասիկա գիտնանք, եւ ասիկա ժողովրդի համար, ոչ թե ինձ համար, ժողովրդի համար կարեւոր է, եւ ժողովուրդը պետք է սկսի պահանջադերը լալ, ինչ հիմքերու վրա կընդունվի գոր, ովքեր են ընդունները, ովքեր են մեղատրյալները, եւ փաստերը պետք է, եւ ժամանակ եկա, որ այս փաստերու հիմքերու վրա ամեն ինչ խոսվի եւ փաստադրվի։ Ես պիտի առնեմ մեկ հերացան։ Հրամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Այո։ Այո, դուք ճշմարտությունից որ խոսում եք, նույն հարցը Պիլատոսը տվեց Հիսուսին, ասելով, որ ո՞րն է ճշմարտությունը, եւ ինքներ վրեն զարմացած մնաց։ Այո։ Առաջինը, որովհետեւ ճշմարտությունը միայն Հիսուս Քրիստոսն է, իսկ երկրորդը, մենք հայերս արդեն 1000 տարիներից ավել մենք դառել ենք եսասեր, դառնալով միայն մի բանի համար, որ մենք տեսնում ենք մերը եւ մեր որդիներին, մեր սերունդը ծորներին ու թորներին չենք ուզում տեսնենք, որովհետեւ մենք առաջնորդում ենք այն բաներով, որ աշխարհն է մեզ առաջնորդում։ Իսկ երկրորդը եւ երրորդը, վերջնականը, ուզում եմ ասեմ, մեր հայ ոչ թե ժողովրդին, այլ ազգին, որ փառքով պատվող մեր վախտին այդ թուրը հիմի որ սուր էր դառել, բայց հիմիկվա վիճակով այդ դաշունը փառքով դնենք պատյանի մեջ եւ առաջնորդենք, իրար միանանք ու առաջնորդված այդ ձեւ առաջ գնանք ու հաղթանակած դուրս գանք բոլոր խավարի իշխանական այդ բոլոր խեղկատակությունների դեմ։ Օկեյ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ուրեմն ես սիրելիներ, մի դիգ արդամ շատ կարևոր, շնորհակալություն, շատ կարևոր է, որ այդ խավարի իշխանություններու թեմի բայկարը շարնակվի։ Եվ մի դիգ արդամ այս քիրքեն, որ քիչ առաջ անունը դվի, The British Controller Aubrey Herbert. You can find the story of the Young Turks in Bnei Brad and Scottish Rite archives, but you cannot find it in history books. Հետա քրքիր է սիրելիներ։ Պատմությունը երի թյուրքերու գսե։ Գրնաս գտնալ Բնեբրեդ արխիվներում մեջ, կազմակերպության Secret Society Բնեբրեդ, հրյական Secret Society, կամ Scottish Rite արխիվներում մեջ, բայց չես կարող գտնել պատմական գիրքերում մեջ, որ այսօր դրոսներում մեջ կդարվին։ Այսինքն, մեր ցեղասպանության, հեղափոխության այդ սկզբունքները քախնի բահած են մեր ազգագիցներեն, մեր հայերեն։ Ինչի համար, որ չգիտնանք ճշմարտությունը, ճշմարտությունը չգիտնալով այսպես կորին եւ երթան assimilate-ը լան վերջանան,
Այս է կարևորը, որ պետք է գիտնանք։ Շատ բարձ գրված է. You can find the story of the young Turks in B'nai B'rith and Scottish Rite archives, but you cannot find it in the history books. Պետք է մենք ունենանք հայոց պատմության քիրքեր, որ այս ճշմարտությունները, որ London Times-ին գահանվի, Vienna Correspondent-ին գահանվի, պետք է այդ պատմական քիրքերու մեջ տրվի, դվվի, եւ անգլերենով, եւ հայերենով, որ մեր գրաբակաս սերունդները գիտնան ճակատագ քրական քետնի վրա մեր հետ ինչ կատարվեցավ եւ ոչ թե խապված ապրիլ 24-ը ապրիլ 24 դարաբինգ փողոցներում է տրագեդիկ փողոցներում է որ հոլիվուդի մեջ է քալենք բորանք կանչենք եւ երթանք դունը գորենք եւ մորնանք ամեն ինչ ինչ որ խոսեցանք ահավասիկ պետք է այս բոլորը տպվի քիրքերու մեջ եւ ունեն այդ ֆինանսավորները որ կարողանան ասի կովկովի փերել եւ տբեն անգլերենով Արաբերենով, հայերենով քրկեր եւ աշխարհը տարածեն ասիկա, որ կարողանա աշխարհը հասկնա այսօրվա քալիք, ալիքը, որ աշխարհի վրա կգադարվի գոր, այս նույն քախնի ուժերու կողմեն եղավ, որ կատարեց հայոց ցեղասպանությունը եւ հաջողեցավ եւ մենք լրեցինք, որովհետեւ մեր ղեկավարությունը չի կարողացավ հասկնալ, չուզեց հասկնալ, որովհետեւ մեր ղեկավարությունը երի թյուրքերու հետ կորձագից էր ադոր համար, շատ պարզ, պետք է մենք այսօր այդ ճշմարտության հիմքերու վրա փանանք այս վերքը, որ կարողանանք հասկանանք եւ վերականգնեցնենք թավատրական կետի վրա թավաճանությունները, սդախոսությունները պետք է կանգնին եւ ճշմարտությունը պետք է փաստադրվի այլևս։ Այո, հրամեցեք։ Բարի երեկո, Պետրոս։ Բարի երեկո։ Գիտեք, ամենամեծ կարևոր գաղտնիք նաեւ ինչու՞ն է կայանում։ Բացի այդ բոլոր պատմությունների, ովքեր են դրանք, դա արդեն մերոնք լավ անգիր գիտեն, հասկացան։ Որպես դա հաղթարենք, մի շատ կարևոր գաղտնիք կա, որը մեր ազգը պիտի իմանա։ Հենց այդ գաղտնիքը հասկացան, իմացան, վերջացավ, մենք հզորանում ենք եւ նրանք անիանում են եւ գաղտնիքը հետեւալում է կայանում։ Դրանք դա գիտեն, հիմա վախենում են դրա փաստաթուղթում, ես Facebook-ում գրել եմ։ Իմիջոց մեր անունը, մեր ազգի անունը հայ չէ։ Մենք արմեններ ենք, այդ հայերը հենց իրենց ժողովուրդներն են։ Ինչու՞ համար, հիմա բացատրեմ ձեզ։ Իրանց աստվածը, քանի որ Յահվեն է, այդ Յահ բառը Յահի թաքցնելու համար նրանք թաքնագիտության գիտությամբ հակառակ տարերով են գրել հայ։ Լավ, հիմա դի արդեն նման ուրիշ ուրիշ ուրիշն է Յահվեից։ Օկեյ, հիմա արդի անունը եւ այդ հայ անունը մեր մեջ վստնելով երրորդ դարից մեր պատմագիտության մեջ երրորդ դարից մտրեցին հայ անունը, մեր ազգի անունը փոխեցին։ Իսկ եթե որ ազգի անունը փոխվում է, սիրելիներ, կոդը փոխվում է, դա ուտեզրական ուժի աչքին մեր արից կտրեցին, մեր արժ արմատից արասուս կտրեցին։ Արիական։ Եթե որ մենք սիփած հայ ենք ասում, կապեցին իրենց Յահվեի հետ շուրթված հայ անունով։ Ուրեմն հենց մենք մեզ արմեն անվանենք ու առանց չսպասենք պաշտոնական հայտարարության, այլ ուղղակի մենք մեր մեջ այդ արմենիկայի արտանցնենք ու արմեն ասենք հայ բառը ջնջենք։ Իր հայ բառը հայոյանք է նշանակում։ Մենք միասնից կա ազգը կարտանա եւ այնպեսի հզորություն կլինի, այնպեսի տիեզերական հզորության կապի մեջ կմտնենք, որ դրանք պարզապես կվառվեն ու կգնան։ Այսա մեր ազգը պետք է հասկանա, մեր արմեն պետք է ասենք մեր մեջ, արմեն, մենք արորտիներ ենք, հայ չենք, այլ հայերը ջուդերն են։ Այնուամենայնիվ դրանք սածկում են, սավոր լսում են։ Օկեյ, եւ շնորհակալություն։ Okay, adon garten debatable խոսքերն ես այդ նյութերում մեջ չի մտնամ այսօր, debatable խոսքերն եկեք իր արջի վրա որենք։ Ես կուզեմ այս հոդվածի վերջի մասը գարտամ, շատ կարևոր, ուրեմն քրողն է Ջոզեֆ Բարուադա, շատ կարի շատ հերինագային քրողն է, շատ կարևոր քրողն է։ Ուրեմն եւ գսե US State Department also played a role in conspiracy from 1890 through the World War I, there were three U.S. ambassadors to Turkey, Oscar Astorius, Abraham Elkin, and Henry Margotra. All three were friends of Simon Wolf, and all three were officials of B'nai B'rith. Polor yerekna B'nai B'rith image antamnere in at secret society image. Yevor at secret society filere gpatsvi archok. Archok inch piti gtnank ais ansnavorutyuneren voronsume mega հայոց ցեղասպանության իբրև թե գոմը գել է, բայց ինչ մի դիքտնանք այս անսնավորություն մասին հետաքրքիր է։ Այո, հրամեցեք։ Բարմեդոս, բարե։ Բարևս։ Եթե գտնակ ծեր սազները քիրկերուն անունը կամ
Ես քաշապատի անպայման կպատրաստեմ ադի քաշապատ։ Քաշապատ ավելի խորունգ բերելա։ Այսօր ուզեցի ինտրոդակշն մտալ։ Այո, հրամեցեք։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Ես կուզեմ լրացում ձեր ասածների, քանի որ այդ լրացման մեջ կա մի բան։ Մենք երևանցիներս ունենք գիրք, որը հրատարակվել է 70-ական թվականներին և հրատարակությունը այնպիսին է, ինչ որ դուք կարծում եք։ Մեր հրատարակությունը, որը հրատարակվել է այդ թվերին, մանրամասը գրված է երիտ թուրքերի, մանրամասը Ջոն Կիրակոչյան է իհարկե հեղինակը, մանրամասը գրված է եթե երևանցիները այդ բոլորը լսում են ու գիտեն, այդ բոլորը կարդացել են, այդ բոլորի վրա հիմնված պիտի անեն հիմնական խոսք, հիմնական գաղափար, որ մեզ այդ գրվածքը հենց նենց չի գրված, պետք է այդ գրվածքը լինի գիտություն, դա ամեն մեկից համար, դուք լավ խոսում եք, ասում եք անգլերեն, որ հասկանան մյուսները, բայց մենք ունենք այդ գիրքը, բացեք աչքներս, սիրելի ժողովուրդ, բացեք, կարդացեք այդ գիրքը, այդ գիրքը բոլոր հրատարակություններում կա, այդ գիրքը անգին գիրքը, Եվ որ կարդաք մանրամասերը, տողերի արանքում կլացեք, շնորհակալություն, բարի գիշեր։ Ես քաշապատ գիրքի հեղինակներու կրությունները պիտի դամ ավելի ճիշտ է եւ պիտի բոլորիդ փաստադրեմ մանրամասորեն եւ այս գիրքը գրողը շատ երկար գիրք մնա անշուշտ է, բայց ես գուզեմ Ջոզեֆ Բրուադա, Ջոզեֆ BREWDA, Ջոզեֆ Բրուադա գրնակ հանել եւ գարտա, շատ խորունգ միտքեր ունի, ես միան մեկ հատված մնե որ գգարտամ, որ իր գիրքեն եւ այդ մասը հայերու մասն է, բավականին գիրքեր կան անշուշտ է, ինչպես որ քիչ հերացանողը սավ հայերեն գա, բայց ես իմ առաջարկս է, մենք պետք է գտնանք անձնավորություններ, որ պետք է պիտի սկսին դբել correspondent letter-ները London Times-ին։ Ես մեկա դա պիտի գարտամ, որովհետև մեր ժամը հասավ իրավարդին, ուրեմն այսպես կսե, London Times, Jews and Situations in Albania, London Times, July 11, 1911, 5-րդ page, մեմի եվս կարտամ, London Times, London Times image, Jews and Situations in Albania, the London Times, July 11, 1911, page 5, archive կացեք, London Times-ը, պացեք և կարտացեք, it's a record, archive record մնա ասիկա, գսե, it was well-known fact that Selonika committees were formed under Masonic auspices with the help of Jews and Domes or crypto-Jews of Turkey, whose headquarters are Selonika and whose organization took, even under Abdul Hamid, a Masonic form. Jews like Emmanuel Caruso, Selim Sassoon, Frege Melcher, and Dome or crypto-Jew like Javid Bey and the Belech family took an influential part both in organization of committee and in deliberations of its central body at Selonika. This fact, which were known to every government in Europe, are also known throughout Turkey and the Balkans, where an increasing tendency is noticeable to settle the Jews and Domes were responsible for savagery blunted by which the committee has made. Vienna correspondent of the London Times, Jews and the situation of Albania. Շատ կարևոր է, այս կրությունները կան, այս կրությունները մեկ անգամ են չեն հայտնված, այս կրությունները գրված է հուլիս 11-1911-ին, 5-րդ պեջին, եւ քաշապատ այս կրություններեն մի 50-ացես պիտի գարտամ, որոնք այսօր մեր ցեղասպանության մարչերուն մեջ երբևիչե չէ գրված, երբևիչե ջարեր չէ գարտացված, միմիայն մեկ բան եղած է 1915-ին, ապրիլ 24-ին ինտելեկտուալները բռնեցին եւ կախեցին եւ մերցուցին, եղբայր հասկացանք, ով գազմագերբեց,
Որտեւին նախապատրաստված, ովքեր էին յետևը կանգնողը, ինչի համար էին, ով կորզացեցավ այդ ցեղասպանությունը կազմակերպողներուն հետ, ինչի համար, ով սպանեց մեր հերոսամարտ ֆեդայիները, ով դուրսանեց Նշտեին, ով դուրսանեց Անդրանիկին, ասոնց ամենուն պատասխանը պետք է առնե հայ ժողովուրդը, եթե ոչ մի դեստանք հայրենիք մա այսօր նորեն պիտի գտնվի նույն պատմության եզրին, որ պիտի դեստանք այդ թյուրքամիտ մարդիկ կկառավարեն երկիրը եւ կքանթեն երկիրը եւ այսօր ժողովուրդը հոստեղը նատոյական ռուսական բաշխություններ կնե եւ իրար հետ կգրվի ինչի համար որովհետեւ ղեկավարությունը լքած է ժողովուրդին եւ ծախված է իրենց կապիտալիստական օլիգարխի թրամներով եւ ահավասիկ կտեսնանք ինչպես անցյալին ծախեցին ժողովուրդը քիդակցապար ծախեցին այսօր նորեն կծախեն ճշպախտապար մեր աչքերուն արչեւ կտեսնանք ասիկա եւ գսե the facts which were known to every government in Europe այս իրականությունը բոլոր եվրոպական կառավարություններուն հայտնի էր գսե եւ գիտեք ինչ է սիրել շատերը գսեն որ մի խոսիր այս հարցերը մեր հարցին կվնասե Ոժրակորձին թեմ մենք իրավունք ունենք խոսելու, մեր իրավունքն է բանջելու, ոժրակորձեն իրեն բարդականությունը, որ ելեփեմի վրա եւ ներողություն խնդրե, ոչ թե իրեն այդ համակորձակցելու եւ իրեն ցերքին տակ մտնելու վախորեն եւ իրեն խնդրելու, որ մեզ ընդունիր, մենք խնդրո արագաչ ենք, մենք բանջադեր ենք մեր թադին եւ այսօր պետք է մեր աբակասերունդները նախապատրաստե երդասարտներ, հերոսներ, ազատամարտիկներ, որ բայկար իդեալական պայքարի մեջ այս է մեր առաջարկը որովհետև իմ ժամս վերջացավ միջև քաշապատ այս նյութը պիտի շարնակվի correspondent letter-ներով միջև քաշապատ ասված սեր բոլորին հետ